Էլի կշեռքներ, ձեր սիրո եւ ամուսնության տունն է, ձեր երեխա է սպասում, ամուսնություն, արտերկրյա ճանապարհորդությունից հետո ուղղակի դուք կարող եք գտնել ձեր սիրուն։ Ասում եմ, հնարավոր է այդ հարաբերությունները սկզբում չգրանցվեն, դրանք ազատ հարաբերություններ կարող են լինել, ի վերջո կգտնեք ձեր սիրելիին երկար տարիների այդ դեգերումներից հետո։ Սիրելի կարիճներ, ձեր տան, ընտանիքի, աշխատանքի, ժառանգության տանն է, հնարավոր է ձեր մայրիկը ձեր ժառանգություն թողնի, հնարավոր է անսպասելի այդպես գտնեք ձեր երջանկությունը եւ ֆինանսական երջանկությունը, ժառանգությունը կարող է լինել ֆինանսի միջոցով, տեսնենք 8-րդ տունը։ Հա, կարիճների համար շատ կարևոր է։ Առողջության հետ կապված հարցերը, մայրիկի առողջության հետ կապված հարցերը ձեզ կարող են որոշ չափով այդպես անհանգստացնել, բայց նաև լուծումներ կարող եք գտնել։ Հնարավոր է գնեք բնակարան բարձրահարկ շենքերում, որտեղ ես 4-րդ տունը տեսնում եմ ջեր հոսում, փոփոխություններ ձեր տանը, վերակառուցեք ձեր տունը նորագույն տեխնոլոգիաներով, նորագույն այդ լուծումներ տվեք ինտերիերում, քան որ 4-րդ տունն եմ տեսնում։ Մայրիկի, կտակի, ֆինանսի հետ կապված առողջության հարցերը կարող են ողջ տարին զբաղեցնել ձեր միտքը, բայց այդ ամենը դրական լուծում կստանա։ Սիրելի աղեղնավորներ, ձեր նոր ծանոթությունների տունն է, ձեր հարևան բարեկամների մեջ կարող եք հանդիպել այն գաղափարակիցներին, որոնք կօգնեն ձեր զարգացմանը։ Կարող եք գնել ձեր երազանքի էլեկտրոմոբիլը, մեքենան, կարող եք համախմբվել ձեր ընկերներին, ձեր համախոհներին, նրանց հետ նոր ծրագրեր կարող եք գծել։ Հնարավոր է այնպիսի ասելի աղեղնավորը, քանի որ Ուրանը երկորակում է ձեր 7-րդ տանը եւ Նեպտունն ու Սատուրնը ձեր 5-րդ տանը, պլաններ, բիզնեսներ, այնպիսի նոր գործեր, որոնք կհամախմբեն ձեր մտերիմներին, նոր բիզնես գործունեություն ծավալելու, նոր այդպես ծրագրեր մշակելու, այդ ծրագրերում ձեր սիրելիներին ներառելու, ակտիվ գործելու ժամանակահատվածն է։ Սիրելի աղեղնավորներ, պետք է կրթվեք։ Ես տեսեք, չեմ ասում ճանապարհորդեք, տեղում, մտերիմների շրջանակներում դուք կարող եք ձեր նոր գործերը, ձեր կյանքը կառուցել։ Պետք է անպայման կրթվեք, համացանցային կրթությունն է, նորագույն տեխնոլոգիաները, նրանք, ովքեր IT ոլորտում են աշխատում, այդտեղ են գործունեություն ծավալում, մեծ գույն հաջողություններ գործընկերների միջոցով եւ ի վերջո դուք կարող եք ստեղծել ձեր երազանքի բիզնեսը եւ երեխաներ ունենալ, կծնվի ձեր երեխան, անսպասելի կարող է զույգեր լինեն։